Խանալյանը։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, առաջարկվում է պետական նպաստի մասին Հայաստանության օրենքում լրացումներ կատարել եւ ավելացնել խնամակալության նպաստ հասկացությունը եւ այն մարդկանց, ովքեր իրենց խնամակալության տակ շուրջօրյա ունեն անձինք, ովքեր կարիք ունեն խնամքի, շուրջօրյա խնամքի, իրենց նկատմամբ սահմանել նպաստ։ Սկզբնական տարբերակում նախագծի շահառուների թիվը բավականին լայն էր, մեծ էր, բայց քննարկումներ ունեցանք աշխատանքային մի քանի քննարկումներ նախարարության հետ, հանձնաժողովում եւ գումարը բավականաչափ մեծ էր ստացվում, մի քանի միլիարդ դրամի մասին է խոսքը եւ շահառուների թիվը կրճատեցինք եւ թողեցինք այս պահին ամենախոցելի խումբը, մինչեւ 14 տարեկան երեխաների մասին է խոսքը, ովքեր ունեն խնամքի կարիք, դրանք ծնողական խնամքից զուրկ մնացած երեխաներն են եւ հոգեկան խնդիրներ ունեցող երեխաները, թվով 433 հոգի։ Հանձնաժողովում քննարկել ենք հարցը նախարարության հետ, նախարարության սկզբնական տարբերակում բացասական կարծիք կար, բայց քննարկումների արդյունքում նախարարության հետ համաձայնեցրեցինք շարունների շրջանակը եւ վերջնական տարբերակի վրա կանգնեցինք։ Հանձնաժողովը եւս քննարկվել է ակտիվ եւ դրական եզրակացություն է տվել եւ եւս խնդրում եմ ազգային ժողովին կողմ քվյարկել։ Շնորհակալություն, եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։ Հարցեր զեկուցողին։